Բայց ինքը որ տնից դուրս եկավ գնաց այդ ճիշտ է։ Չէ, ճիշտ չի։ Էդի իսկականից ես ճիշտ չեմ համարում։ Ինքը պետքա խոսար, բացատրեր, բայց իր զգացմունքներն է, երևի ինքը ուզում է պաշտպանած լինի իր զգացմունքները։ Ուղղակի պետքա հա ընտանիքին մեջքից չխփեր ու տնից չգնար, այդ համաձայն եմ։ Դու կարծեմ ինձ ասացիր, որ իմ աշխատողը չես, չէ՞ իմ այն չես հաշիվ տալիս։ Տիկին Լուսինե, ամեն դեպքում Արտակը ձեր զավակն է։ Ու ես եկա միայն նրա համար, որ Արտակին օգնեմ այս իրավիճակից դուրս գամ։ Սեն շանս էլ կարող է չլինի։ Ամենն է որ փող ունենամ, կարամ նորմալ ապրեմ։ Ամենն է հանգիստ կյանք ապրենք։ Հիմա հաստատ կգամ։ Ես ինձ քո հետ ավելի հանգիստ եմ զգում ու գիտեմ, որ երեխուս պապան ճիշտ մարդ է ու ընտանիքին տեր կկանգնի։ Որ Գրիգորի հետ գնացինք Հայաստան, կարող է Վարդուհին էլ գա։ Իմ իմանալով երկու տղա ունի, քուրեր ունի, մեր ունի, բա դրանց ոնց է թողելու գա։ Ասեց իրանց հետ կխոսամ, բայց դեռ ծենզուն չկա։ Ասա պարքև, ես Հայաստան գնալն չի մեջտեղ համեցիր։ Էնա ձեզ համար հանգիստ ապրում էիք։ Դե հիմի քոչվորի պես, ոչ ստեղ է կլնելու, ոչ ընդեղ։ Մայրիկ ջան, ես քայլով ոնց որ երկու երեխեքից էլ փրկեմ։ Մեզ հո չեմ գայնելու, էգոիստաբար ասեմ, ընդե լավ չի մի արեք։ Հայկ ջան, շատ եմ վախենում, շատ եմ նեղվում։ Վախենում եմ մեռնեմ, մանես ոտի տակ ընկնի, դու չկաս, Գրիգորս չկա, խեղճ երեխես կխճճվի։ Մայրիկ ջան, մի մտածի, պարքևը ստեղա, պարքևը տիրություն կանի, իրան էլ, քեզ էլ, չգիտեմ։ Պարքևը, նրա ուղեղը մենակ փող աշխատելու համար է։ Դե, մանես որ ամուսնանա, լավ կլնի էլի։ Դու ինձ են ասա, քեզ ավ տանելով, մանեի մոտ, կուզես ես տանեմ։ Չէ, Գաբոս գալու է հետևից։ Քեզ անկեղծ ասեմ, Գաբոն են օրն եկել էր, հետս քյալլա էր տալի, ճակատ հետս կռիվել ան, մանեի համար։ Այն գերուինը տենց պտիլն է, լակոտը շատ համով է, շատ եմ սիրում գիտես, չէ։ Հա, Գաբոս շատ ջիգարով երեխա է, ես էլ եմ շատ սիրում։ Դե, ես գնամ, փոխվեմ, պատրաստվեմ, ես աուր որակը գա հետևիցս։ Մանե ջան, ախար ես այդպես չէի պատկերացնում։ Լսի, հետո Լուսինեն ասեց, որ ինչի ես այդ խոսակցությունը ուզում ես իմանաս, կարող է այն հին խոսակցությունն ես ուզում բացես, որ տունը ծախենք։ Oh my god, ասա եկա կնիկ ես, ինչ ես ընգել այդ տան հետևից, ունես չունես մի հատ տղա ունես, այդ տունը տուր պրծի էլի։ Լավ, Գաբ, լսի, վերջը Արտակն էլ ասեց մամ ջան, ախր հասկանում ես, ես քո մասին եմ մտածում, ուզում եմ ես քեզ միշտ երջանիկ տեսնեմ, ժպտալուս, չեմ ուզում տխրես, դրա համար եմ ուզում, որ միանաք։ Չէ, հա, չեմ հավատում, իրոք չեմ հավատում, բա ասում ես Արտակը նենց էր ջղայնացել աչքերից կայծակ էր թռնում, դες տղամարդկություն էր ձեռք բերել, դες արագ մտավ մամայի փեշի տակ։ Դե, Գաբ, ախր հասկանում ես, Արտակը մորը շատ է սիրում, խղճում է իրան, ասում ունեմ չունեմ, մի հատ մեր ունեմ ես աշխարհում։ Բայց քո աչքերը ինչքան փակ են, սերը քեզ լրիվ կուրացրել է։ Գաբ, ինչի ես տենց ասում, որ մարդուն սիրում ես, դու իրան հասկանում ես, ոչ մի մեղքեր չես ման գալիս։ Լավ, պատմի հետո։ Լսի, հետո Լուսինեն ինչ-որ մի բան ասեց, որ էդ ինձ ցնցեց։ Նայ, ես ոչ թե բամբասում եմ, ուղղակի քո հետ կիսվում եմ, որովհետև քո խորհրդի կարիք ունեմ։
Ոնց որ մեր խոսակցության մեջ արդեն sense ինտրիգա է մտնում, շարունակի։ Կապ միջև վերջ կլսես։ Okay, ասա։ Վերջը ասեց ես առանց քո օրը երջանիկ եմ եղել ու մինչև հիմա էլ կամ։ Ինքը այն ժամանակ շանս ուներ, այդ շանսը չօգտագործեց, որովհետև կնգանից վախեցավ։ Վերջ, էլ կեսրեր չունես։ Չգիտեմ։ Վերջը լսի առանց քաշվելու ասեց ես ընկեր ունեմ ու ես շատ երջանիկ եմ։ Ասեց եթե իմ երջանկության մասին ես մտածում, էլ պետք չի անհանգստանաս։ No! Լսի, հետո գիտես ինչ, ուղղակի ես մտածում էի, որ Գևորգ Քոպարին ինքը սիրում է ու սպասում է հետ գա։ No, հաստատ ինչ որ մեկին փողով առել է, թե չէ Լուսինեն ու Սերը, ասենք, այնքան իրարից հեռու են, ինչքան ոնց ասեմ, չգիտեմ ինչ օրինակ բերեմ։ Դա օրինակ Հայաստանն ու Ամերիկան։ Գապ ինչի ես տենց ասում։ Վերջի վերջո կինա, չէ։ Կարողա չէ ինքը երկրորդ անգամ իր կյանքը ստեղծի։ Դու հələ չես իմացել, չես հասկացել, որ քո կեսուրը տենց ժողովրդական արտիստուհի է, չէ, կներես, Օսկարակիր դերասանուհի է։ Արտակն ինչ ասեց։ Դե ոչ մի բան։ Մոր ձեռքը համբուրեց, հետո ժպտաց։ Ես քո համար շատ եմ վախենում։ Դու կվառվես այդ տան մեջ, որովհետև ոչ մի մեջք չունես, թիկունք չունես։ Գաբ ինչի ես տենց ասում։ Դու պետքա տեսներ, թե Արտակը ոնց էր ատամներով ինձ պաշտպանում։ Ինքը ինձ երբեք մենակ չի թողել։ Վայ գժուկ։ Դա Աստված, որ ամեն ինչ տենց լինի։ Գոնե սիրում տղա է, Լուսինեի ընկերը։ Ինչ իմանամ։ Լավ արի գնանք կոպիտ։ Ոնց ես, պապ ջան։ Լավ եմ, տղա ջան։ Ոնց որ մի քիչ մեծացած ես, հա։ Չեմ մեծացել, տղա ջան։ Մեծացրել եք ու էլի շարունակում եք մեծացնել։ Ոնց մեծացել ենք, այդպես կջահելացնենք, պապ ջան, չմտածես։ Ես արդեն սկսել եմ ի վրա կասկածել, տղա ջան։ Ասեմ, այսքան ապրած կյանքս միթե ինձ ոչինչ չի տվել, ոչ իմաստություն, ոչ ճիշտ մտածելակերպ։ Խես է տես բաներ ասում այ պա։ Բա ինչ անեմ, Գրիգոր ջան։ Մենք իրար չենք հասկանում։ Կամ ես եմ մեծացել, կամ էլ դուք ուրիշ ձև եք մտածում։ Բա քիչ չի դզում դες բողոքելը։ Դու այդպես մարդ չես։ Ինձ ես ամոթանք տալի, հա։ Ես ինչ անեմ, տղա ջան, որ չկարողացա ձեզ հետ պահեմ այդ փորձանքներից։ Չլսեցիք ինձ։ Ու էլի շարունակում եք անել։ Ես ոնց կարողանամ ձեզ բացատրեմ, որ դա ճիշտ չի։ Այ պա դու ինչ մեղք ունես, որ ես խելք չունեմ։ Սխալ բաներ եմ արել։ Հիմա էլ ես շարունակում, տղա ջան, նույն սխալներն անել։ Ուզում եմ հետ պահեմ քեզ։ Չեմ կարողանում։ Չես ուզում ընդունես։ Ու հələ մի բան էլ ասում ես, հետդ չեմ գալու։ Չգիտեմ։ Ինչ-որ մի բան այն չի։ Բա խոսքի հետևից մի ընկի, հա։ Հիմա ջղայնացած մի բան ասեցի։ Գրիգոր ջան, ամեն դեպքում ես կյանք եմ անցել տղաս։ Ու ինչ-որ չափով փորձառություն ունեմ։ Միգուցե դու ուրիշ ձև ես մտածում, բայց իմացի, այդ մտածելու հիմքում ընկած է փորձառությունը, տղա ջան։ Փորձառությունը։ Ծնողին լսողը ոտը քարի չի առնի, չգիտեմ։ Հա, Մանե ջան, ինչ ա եղել, աղջիկ ջան, որ ուզում էիր խոսես հետս։ Գևորգ Քոպար, գիտեք, ինձնից շատ դժվար բան խնդրեցիք։ Դե գիտեմ, աղջիկ ջան,
բայց ուրիշ ճար չունեի, որովհետև ինքը միայն քեզ ա լսում հիմա։ Հետո Ես Արտակի հետ խոսեցի։ Ինքը այդ խոսակցությունից փրփրեց, ասեց ինչի են քեզ խառնում այս խոսակցության մեջ, ինչի են այս հարցերը փորձում են քո միջոցով լուծեն։ Եթե ինչ-որ մի բան ունեն ասելու, թող գան ինձ ասեն, ես այդ իրանց հարցերին կպատասխանեմ։ Ես դու պետք է ասեիր, որ իրանց ոչ մեկի հետ դու չես կարգին խոսում, դարձել ես ներվային եւ ոչ մի բան չես լսում։ Անկեղծ ասած փորձեցի իրան համոզեմ։ Փորձեցի բացատրեմ այդ ամեն ինչը, բայց ինչ չէր ուզում լսեր։ Մի պահ եղա, որ ինձ էր մեղադրում։ Քեզ ինչ է մեղադրում, դու ինչ կապ ունես։ Դե ասեց, որովհետև մենակ դու գիտեք իրա գնալու մասին։ Ասում եմ դու ինչ ես խառնվում ես խոսակցությանը։ Ասում եմ ես եմ որոշում ամեն ինչը, թող ինձ չփորձեն ինչ որ ուղղություններ ցույց տան։ Լավ, հետո գոնե հասկացավ։ Դե ես չգիտեմ ինչ պայմանի մասին էր խոսքը, ասեց, որ ձեր առաջ պայման ա դրել։ Եթե չանեն, ուրեմն տունը կծախի, կտեղափոխվի։ Պայման։ Դե մի առանձնապես մի պայման չէր։ Լավ, իսկ ինչ որոշեց։ Քեզ ասես, թե ինչ որ որոշում կայացնում ա, թե չէ։ Հա, ինքը մնում ա։ Չի դուրս գալիս տանից, կարծում եմ որոշումը վերջնական ա։ Դե փառք Աստծո։ Ուրեմն խելքը գլուխն է եկել։ Քեզանից էլ շատ շնորհակալ եմ, Մանե ջան, աղջիկս ապրես։ Միջայլոց քո դատարանի հարցն էլ փակվում է շուտով եղավ։ Այ հա, շնորհակալություն Գևորգ պապա։ Եղավ, ալիս, եղավ։ Դե, ես գնում եմ, կտեսնվենք։ Ահա, հաջողություն։ Եթե մտքիդ մի բան կա ասելու, արխային ասա, չեմ նեղանա։ Գերիքոր, Կատյան քո հանդեպ ինչքանով անկեղծ։ Դե այդ ամեն ինչ ասել է իր անցյալի մասին։ Շփոթվել է, սխալ մուտք բան ունեցել է, բայց ամեն ինչ նորմալ պատմել է։ Ինքը իր հոր մասին բան ասել է։ Ինքը շատ չի սիրում այդ իր հոր թեմայից խոսածվի բա։ Կատյայի հերը հաստատ մահացել է։ Դե ոնց ասեմ, որ ավելի պարզ լինի։ Պարզ լինելու համար պետք է պարզ ասես, որ պարզ լինի տղա ջան։ Դե Կատյայի համար իր հայրը մեռած է։ Որ Կատյան ինձ սուտ էր ասում։ Իր հոր մասին, ու դու գիտեիր։ Ինչ էր լռում, հա, տղա ջան։ Ասեմ ինչի։ Որովհետև դու այդ սուտը կերար ու դարար Կատյայի գերին։ Դե կներես բաջան։ Կատյան քեզ ասել է, որ ես իր հետ խոսացել եմ իր հոր մասին ու շատ բան գիտեմ։ Ոնց։ Դու Կատյայի հետ իր հոր մասին ես խոսացել։ Չի ասել, տենում ես։ Ու գիտես ինչի չի ասել։ Որ ոչ մի բան պարզ չլինի տղա ջան, որ չիմանաս։ Բայց իմացի Կատյայի հերը ինձ շատ հարազատ մարդ է։ Ով է։ Վարուժանը, իմ ընկերը։ Ոնց։ Վարուժան հոպարը Կատյայի հերն է։ Այո, այ դու Կատյային մի բան հարցրա։ Ասա ինչ եղավ այն նկարը, որ պապաս տվեց քեզ, ինչ արեցիր։ Ու ես ինչ խոսացի նրա հետ, քո համար ինչ ասեցի։ Բա դու ինձ խի շուտ բան չեր ասում։ Չգիտեմ, մտածում էի, որ այդ ձևով կարող է Կատյային հնարավորություն տամ ավելի պարզ, ավելի ճշմարիտ նայի կյանքին, բայց հասկացա, որ չէ տղա ջան։ Դու իր ձեռի խաղալիքն ես տարել ու ենթարկվել ես իրան, իր սուտերի համար։ Okay, բաջան, ես եթում եմ։ Ապեր ես մի բան ունեմ հետդ խոսալու, բայց ուզում երկուսով որոշենք։ Դուրս գալիս է, կամաց բիզնեսմեն ես դառնում, մենակ նայի փողը չտանի քեզ։ Աղբեր, եթե փողը այսքան վաղ չի տարե, չի էլ տանի։
Այդքան վստահ մի եղի։ Ասա ինչա, ինչ առաջարկում ես։ Ուզում մաշնա ուղարկես դու Հայաստան, ես ընդ ծախեմ կիսվենք։ Ինչ մաշնա։ Ջարդած։ Ուղարկին, դեք սարքեմ ծախեմ կիսվենք։ Վատնի չի, կարելի է մտածել։ Բա որ ասում եմ բիզնեսմեն ես դառնում։ Ստիվ կարող է մի ամիս գաս Հայաստան հանգստանալու։ Փորացավը տասա։ Դե աղբերես որ դիլերը բացել է, կողնի մի հատ մեծ բադիշապ ասում բացի։ Ուզում գաս, տենաս ինչ կարանք անենք դե։ Հələ դու գնա տեղ հասի, հետո կերևալ։ Բայց ջինային էլ հետդ կբերես։ Եթե ան կայֆավատ կլինենք սաղով, լավ կանցնի։ Սաղին որ ասում ես, Կատյանն էլ նկատի ունես։ Ահա։ Պարկև, չաս կծանք ես իմ փողերով կայֆ ես անում Բայց դու շունն ես, որ ես եկով փողերով կայֆեր անում։ Ես այդ շունն եմ, որ շմուշկի նման կկծեմ գլուխդ։ Գրեգ, ես դրա համար էլ ուզում էի հետդ խոսայի, սխալ բան ա եղել։ Ինչ ա եղել։ Ես էի, որ քեզ ասում էի Կատյային հետդ տար ու երջանկություն մաղթեցի քեզ, բայց այսօր ամեն ինչ փոխվել ա։ Այսօր սա աղին սուրպրայզ են անում։ Ելլով։ Հերս, մտքին էտ ասա հետո։ Դու Աշոտին ինձ էլ տղա գիտես։ Դե նորմալ տղա է աղբեր։ Իր համար ուզում է փող աշխատի, կյանքն է դզի ապրի էլի։ Հիշում ես այն ռեյսինգը, որ Արսենենք դասավորել էին ու տակ տվին։ Հա։ Իրականում հետի Աշոտն էր կազմակերպել, ունենց էր արել, որ իր անունը չեղել։ Դու ոնց գիտես։ Փողին մոնա տալիս ես ու իմանում ես։ Աշոտը քեզ տալիք, հա։ Համ 2000 ձեռը փող չկար, խնդրես տվեցի։ Համել այդ տղեն ինձ ահագին օգնել է։ Բա ախպեր, ես գիտեի ամեն ինչ գիտեմ, բայց պարզվում է ոչ մի բան չգիտեմ։ Դու գիտեիր, որ Աշոտը միլիոնատեր է։ Ոնց։ Բա ախպեր, երկու հատ թափ ռեստորան ունի, մի հատ 10 յունիթանոց ապարտման, paid off, ու այդ ամեն ինչի մեջ էլ Կատյան 33% փայ ունի։ Ձև չկա այ ախպեր։ Հա, ես էլ էի քո օրին։ Ես չեմ ջոգում։ Ես սաղ փողը տարել է, քշե տարել է սաղին, հա։ Երևի։ Ասում եմ, որ իմանաս Կատյայի մոմենտով Հայաստան տանելու։ Լավ մտածի։ Ատամներից չեն կտրի, աղբերը չորեն։ Կուզես մի 200 մի կտոր հաց ծամես, այսօր բարի եմ։ Գիտես տանակը վրես ես դրե վաղցնում ես ինձ պարկև, հա։ Ես օրը 1000 անգամ եմ մաղվան վրեն ծիծաղում։ Զինա է չասես, մեր աղբերը մի բան խառնում է։ Ինչ պարկև ապեր։ Կարող ասես քո անունը Ջորջ Վաշինգտոնը կամ Բրակում է, ես ինչա։ Հա, պարկև։ Զինա թող արես, մեր աղբերը շփոթվել է, այսօր ներողություն կխնդրի կեթա, արի Զինա։ Դե ապեր։ Պարկև, ասենք ես անգամ է պրծան։ Սիրում բադիգարդեր ունես, հա։ Տիրոջ աշկը լուս, քեզ ինչ կարճ կապի ապեր, ասեմ շփոթել ես։ Ասենք ես անգամ է պրծար, պարկև, բայց մեկը դու դեմ 200,000-ը չես մարսելու, օքեյ։ Լսան ինչ տվերից է խոսում, ես էլ էի չէի թողի, որ մարսեին։ Անունս ես ապեր։ Դու պարկևը չես։ Կարող է քարտերս է հանեմ կամ բիզնեսներս վերեմ նայես, որ ես պարկևը չեմ ապեր։ Ինչ-որ մի բան շփոթում ես։
Oh, by the way, անունդ ինչ էր։ Ռադիկ։ Ջալ տղա է, սապեր քիչ խմի։ Մեծ թվերի մասն է ստենդեմի խոսես, այս մասսայական տեղերում։ Ես քեզ կարոտել եմ կյանքս։ Հիմա պատկերացնում եմ ինչեր ես երազում ես սիրուն գլխիդ մեջ։ Իմ երազանքները միշտ քո հետ են կապված։ Ես ուրախանում եմ, որ քո երազները միշտ իմ հետ է կապված։ Ուզում ես նայեմ աչքերիդ ու ասեմ ինչ ես մտածում։ Ասա։ Այդ հիմա մտածում ես, որ Գրեգը միշտ էշ մնա ու մի քանի բան չջոգի, չէ՞ կյանքս։ Հիմա շատ դմբո կատակ ես անում, Գրեգ։ Բայց ով ասես, որ ես կատակ եմ անում։ Ես շատ էլ լուրջ եմ ասում։ Չեմ հասկանում, Գրեգ, ինչի մասին ես խոսում։ Որ դուց հասկանաս։ Ու մի բան չէ, մի քանի բան է։ Թարսի պես է դու գիտես ես ինչ գիտեմ, ինչ չգիտեմ։ Գրեգ, բան ունես մի անգամից ասա։ Չեմ սիրում, որ ձգում ես։ Ասեմ կյանքս, ես տանջող տղա եմ։ Չեմ տանջի քեզ։ Դու ինձ քիչ էր ասում, որ պապայս ընկերն է։ Դե վախենում եմ Վարուժան հոպարից ես կիմանայի ամեն ինչը։ Ես քեզանից ոչ մի բան չեմ թաքցրել, որ մի հատ էլ Վարուժանից իմանայիր։ Մի ծրի հա խոսքը։ Բախի չես ասում, որ հերոսայք է։ Չգիտեմ, մտածում էի ինքը քեզ կասի։ Մտածում էի քեզ չասեմ, որ հանկարծ հորդ հետ չվիճվես, որ ասես գլխիդ վրով թռել է։ Եկար բալես։ Հա, պապ, եկա։ Ես եկա։ Բալես, մենակ դու ես հիշում, որ պապան սուրճի հետ ջուր է խմում։ Մեկ էլ, ով։ Մաման։ Մաման։ Դե, պապ, տատին արդեն մեծացել է։ Շատ բան չի հիշում, կամ ինչ խոստանում է մոռանում։ Բալես, տատին ինչքան էլ մեծանա, իրա խոսքի տեղն է։ Ասեց ու արեց։ Պապ, տատիի խոստումն էլ չլիներ, լինող բանը արդեն լինում էր։ Բալես, էդ ոնց եղավ, որ դու ապրեցիր ես երկրում, անգլերեն չես մտածում ու հայերեն թարգմանած խոսում։ Որովհետև շատ լավ դասատու եմ ունեցել, որին սովորացրել է ճիշտ կարդալ և ճիշտ մտածել։ Ես չէ, այգու ծանատան, անը չէ։ Բարամ պդ ոնց ագնում, բալես, էլ ոնց որ գաբի կարիքը չունես, մենակ է սկսե պարապել։ Հա, պապ, հիմա գաբի կարիքը էլ այդքան չկա։ Ինչքան կարողացավ ինձ օգնեց։ Հիմա մենակ կողմ պարապելու։ Հասորեն տանը պիտի պարապես։ Այս շատ լավ։ Տանը կպարապեմ։ Պետք չի, որ պարապելու համար տնից գնամ։ Էդ էլ է ճիշտ։ Իա, շուտ իմանեք ես գցի քաց ուստա։ Պապաս իմ համար ինչ է ասել։ Մեկ էլ նկար ուրա։ Գրեգ, ես այդ նկարը վառել եմ։ Մեր ընտանեկան նկարներ։ Իսկ քո պահով պապատ ասաց, որ մենք իրար չենք սազում։ Ես քեզնից մի քիչ բոյով եմ։ Ձեռ ես առնում, աղջի։ Եթե քեզից լսեի կասեի օքեյ է, բայց կողից լսում եմ, խայտարակվում եմ։ Գրեգ, իմ միակ արդարացումը այն է, որ ես քեզ շատ եմ սիրում ու չեմ ուզում կորցնեմ։ Հալավ, ասինք էտել, ասինք օքեյ, կուր տվին գնաց։ Ասինք աղջիկա, խառնվել է իրար, խճճվել է, բա քո աշոտի հետ ինչ է կատարվում։ Էլի, Գրեգ, դու հələ չես մոռացել այդ խանդելու մոմենտները։ Էսի զգացողության մոմենտ չի է, էսի փողի մոմենտ է։ Էլի աշոտիդ պետք է պաշտպանես, չէ։ Աշոտը քեզ այդքան հավատարիմ է, Գրեգ, ինչ ես խոսում, ինչ փող։ Էն որ դու աշոտդ գործերի մեջ եք։ Գրեգ, ես այդ փողը հավաքում եմ իմ երեխու համար։
Ու դրանից ես ոչ մի կոպեկ ոչ մեկին չեմ տալու։ Էլի պա երեխուդ համար, բայց ես չէր կանա մի բան ասիր, որ ես ինձ խապված չզգայի։ Գրեգ, դու մի պահ գժի պես սաղ փողերը ծախսում էիր։ Խիքի չա եղել այդքան փող ես տարել ինձնից։ Հիմա Աստված չանի, մի բան լինի մեր ընտանիքին։ Այդ մեր ընտանիքի ապահովության համար եմ հավաքել այդքանը։ Հեռախոսս ինչ ես անում։ Աշուտիդ հետ կխոսեմ, որ հեռախոսդ կստանաս։ Միջև այդ հլը փորձում եմ քեզ հավատամ։ Ջանա։ Մի բան կարող եմ ասել։ Չէ, պապ։ Ոչ մի լուրջ բան չկա։ Մի նայ, տենց ոչ մի լուրջ բան չկա։ Կլսես, չէ։ Ասա աղջիկ ջան։ Ձերքդ կտաս։ Մի հատ էլ խփի դմբու աղջկատ, որ էլ տենց հիմար քայլեր չանի։ Մեռնան իմ աղջկա ջանի։ Ես ոնց կարամ քեզ խփեմ։ Դու գիտես ես ինձ լավ եմ զգում, ավելի լավ է դու էլ մի հատ պապայիդ խփի, որ մյուս անգամ պապատ քեզ չվիրավորի բալես։ Չէ որ դրանից հետո ես քանի օր նայել եմ դռանը, թե դու երբ ես գալու, դու երբ ես դուռը բացելու։ Դու էլ ինձ ների աղջիկս։ Արի մոռանանք ամեն ինչի մասին։ Մոռանանք, իհարկե մոռանանք։ Մանե ջան, հիշում ես, որ ես եկա քո հետևից։ Գիտես ինչ էի ուզում ասել։ Ինչ։ Ուզում էի ասել, որ ես քեզ շատ սիրում եմ։ Ու փոքր ժամանակ էլ դու տենց էիր։ Իմ համառությունն ունեիր, իմ պահվածք ունեիր։ Բնավորությամբ ինձ շատ նման էիր։ Նստած հաց էի ուտում, գիտես ինչ էի մտածում։ Չէ։ Մտածում էի, որ փոքր երեխա էր, հաց չէիր կերել, շոկոլադը ձեռքիցդ վեկալեր էր, նույն այդ համառ հայացքով սենց նայում էիր, ինձ քիչ էր մնում, հարցակվես վրաս, շոկոլադը գովանեց, բայց ես չէի տալի։ Դու փոքր վաղտմանից էլ համառ ես եղել, գիտես։ Մոռանում ես, ով է ինձ դաստիարակել։ Ով։ Դու, պարոն Հայկ։ Անենց որ Աղջիկ ջան, ես դաստիարակել եմ, բայց չեմ ուզեցել, որ այդ դաստիարակությունը իմ դեմ աշխատի։ Պապ, գիտես ամերիկացին մի հատ շատ լավ խոսք ունի։ Ասում է like father, like daughter։ Մի րոպե, like father, like daughter։ Փաստորեն դու սա գալի ինչ հերնա են էլ աղջիկը, հա։ Դե ես քեզ ասում եմ, չէ։ Դու շատ բաներով ինձ նման ես։ Հաշտություն, պարոն պապա։ Քաղցրություն։ Մի բան խմես, ընկեր։ Չէ։ Լուրջ ես երևում այսօր։ Հետը դուրս խոսալու բան կա։ Խի մենք երբ ենք կատակով խոսացել, որ ընկեր, միշտ էլ լուրջ ենք խոսում։ Շատ ա եղել։ Ես որ մի քանի բան չգիտեի, ու ընկերության էի հավատում։ Չէ, ընկեր, աչքից երևում է լուրջ մեղադրանք ես ուզում ներկայացնես, հա իմ դեմ։ Աշու դու տեսել ես ես փողի մեռածել եմ։ Չէ, ապեր։ Ընդհակառակը, միշտ ես եմ քեզ ասում մի քիչ ծախսի, ունենց ես ծախսում ոնց որ ուրիշի փողերը ծախսես։ Լավ է որ դու ես ասում։ Բա եղել է որ ես մեկի ունեցածի վրան աշկ դնեմ։ Չէ, ընկեր, չի եղել այդպես բան։ Ես քեզ ասել եմ որ ունեմ, չունեմ, մենակ մի հատ ընկեր ունեմ։ Դա էլ դու ես։ Հա, ընկեր, ասել ես։ Բայց ո՞նց եղավ որ դու ապարտամենտներ ու ռեստորաններ ունես ու Կատյանը մեջը փայ ունի, եսը չգիտեմ։
Հետ ինքն է ծակվել ընկեր։ Գայցան ինքն էր խնդրել, որ քեզ բան չասեի։ Բայց որը տենց է, մի հատ գնա դու յան հարցրու, Ռադիկը ով է, երեք եմ իմացել յան մասին։ Ռադիկը ով է։ Եթե բան ունես ասելու, միջև վերջ ասա։ Հələ վստահ չեմ ընկեր։ Հետևին մարդ եմ դնելու, որ վստահ լինեմ նոր պարզ կլինի։ Բայց ինչ վերաբերում է ընկերությանը ընկեր, իմացի, որ ես մաքուր ընկեր եմ եղել քո համար։ Ու լավ հիշի, եթե իմ մեջ մի բան կոտրվում է ընկեր, կպցնել չի լինում։ В общем, ես հելա։ Լավ մնա, գրեք։ Սրանց օրդերը կարելի չէ։ Մի հատ կոֆե չտավիկ, էլի խմեինք։ Պապջան հեսա կդնեմ։ Մի րոպե։ Չէ, այն է։ Մերի։ Դու իսկապես չմտածես, չնայած երևի ես եմ ավելի շատ մտածում, քան դու, բայց չմտածես, ես միշտ կողքիդ կլինեմ, երեխին կծնվի, երկար ժամանակ հլը կմնամ։ Հետո կգնամ հետ Հայաստան։ Մամ ջան, ես քո կարիքը շատ եմ զգում։ Լավ, մի էլ դադամիշ մի եղեք, մեր աղջիկ։ Էսը սա խոսացել եմ։ Մի շաբաթվանից են Հայատի տունը կսկսեմ սարքել եմ, մեր ամիս հետո պատրաստ կեղնի, կեշտակ լեն կեղնի հանգիստ ձեզ մար կաբրիկ, եղավ։ Մոռանում ես, պապ, որ ես տեղ չեմ ապրելու։ Միքայելից ինչ լուր կա։ Չի ուզում ես օրերին գա քո կողքին լինի, հա։ Ախր բիզնեսը հասկանում եմ կարևոր է, Մերի ջան, բայց քեզնից կարևոր է, բալես։ Մամ ջան, չէ, դու տենց մի ասա, դու ուղղակի նենց ես մոտենում այդ հարցին, որ դուրս է գալի ինձնից կարևոր է, բայց շատ կարևոր է։ Փող աշխատելը հիմա իրան կարևոր է, որովհետև ծննդաբերության հարցեր կան։ Պետք է այդ ամեն ինչ մուծումները անի այդ տղեն, չէ՞, ուստեղ ծննդաբերությունը շատ թանկ է, շատ։ Լսի, ընկերուհիս այն օրն ասում էր, հա, որ մի հատ հիվանդանոց, հա տենց հոսպիտալ, հա, կա, ձերի են անում ծննդաբերությունը, ինչի հազարներ գնաք ծախսեք։ Ձերի։ Հա, ճիշտ կսես։ Կա փողով, կա ձերի։ Հա։ Տարբերություն գիտես որն է դոր։ Ով որ փող եմ ուզել, երեխեքի ջոգեն գմիշների լավ եք, ու դան ենք փող մուծածներին։ Այն ով որ փող չի մուծել, տագի մնացած էլի մանդր մունդրը ջոգեն ու դան դոց ճամպինգը։ Աղջի ջան, մեզի պետք է որ մենք լավ Լավ, մամ, իսկ եթե լուրջ ասենք, եթե ոչ թե հոսպիտալ տենց կա, այն նույն հոսպիտալում մի պալատում ես վճարովի եմ ունենում, կողքինս անվճար է ունենում։ Հարցը ուղղակի նրանումն է, թե ով ինչքան գումար ունի, ով ինչքան գումար է աշխատում, ու չենք կարա գրենք, որ Միգելը փող չի աշխատում, ես ձրի ունենամ։ Տարբերությունը ընդհանրապես այդ է։ Ինչի ասեք, որ փող չունենք։ Ով է ստուգելու։ Ոչ մեկ։ Աղջիկ ջան, գեղացի ես եմ, խո գեղացի չես։ Դու այս դարում, այս կամպյուտերի դարում, նստին գա աղբեր ջան, կտ կամպյուտերի վրա անուն ազգանունդ կհավաքեն, սաղ կենսագրությունդ կուկա էկրանի վրա, ինչը պետք է խապես։ Մամ չի լինի։ Հասկանում ես, տենց ուղղակի դու հələ պատկերացում չունես այս ամեն ինչից, չես պատկերացնում։ Մենք ինշուրանս ենք մուծում, այդ ինշուրանսի համար փող ենք տալիս։ Հետո այդ ծննդաբերությունը ինշուրանսն էլ է որոշ գումար փակում, ու մենք ոչ մի ձև չենք կարող դա թաքցնել։ Դե գիտես, ախր ասածս Սելենա, Մերի ջան, որ գոնե Միգելը գար կողքիդ լիներ, դե հիմա գնացիր հիվանդանոց, ոչ ես եմ հասկանում, ոչ հերոտ է հասկանում, չէ, իհարկե, լավ, չեմ խոսում, ես հասկանում եմ, ես որ խոսում եմ, դուք բոլոր ներվայնանում։ Ախր ասենք, չասենք մի հաշիվա, մամ ջան, քեզ բացատրում, դու նորից նույնն ես ասում։ Լավ։ Սախալ կսես, որտև ես օրենքները չի դեսես երկրի։ Դե, հա։ Գուկաս, կաբրիս, հետո մանդերից կսորվիս, դու եք ուվար, դե լավ, ասում ես գուկաս, կաբրիս, հա։ Ես որ գնացի Հայաստան, երբ կլինի, որ ասենք, թե գործերս ստացվի հետ գամ, որ։ Ալա ջան, ինչ եմ, լոր հսամ եմ 6-8 ամիս էլի, կամ պատմություն։ Արամ, սկզբից ասում ես 4-6 ամիս, հիմա 6-8 ամիս, կարող է դառնա հետո 12, հետո 3 տարի, Ալա ջան, խո ես տեսպանը չեմ։ Կամ տեսպանի մորկուրի տղեն որ դուրը բացեմ, ասեմ բարև տեսպան ջան, կրնաց կնգաս գործը քիչ մարագացնես մե 10 րոպեվա լուծես։ Օրենք կա, երգիր կա, կրնա
Մեկ քանի մոր ուշ եղնի, քանի մոր շուտ եղնի։ Ման 6-ից 8 ամիսը մաքսիմումն է, հավատա։ Ոչեմ 6-ից 8 ամիս հետո կու կամ Երևան, կեստանք կզաքսավորվինք, հետո տոմս կարնիմ կեստանք բան։ Եգիպտոս իրար հետ հանիմուն կեստանք, տեսնիմ եթե այնտեղ քեզի լավ պայեցիր, արդարացի։ Կբերեմ Ամերիկա։ Այնտես մեկից կթռնենք Լոս Անջելես։ Հալո։ Ման է աղջիկ։ Լավ հետո ասում ես ընկեր, լավ ընկերներ։ Դες ամեն ինչ մոռացար, տենց թողիր պատմության բսազեց մեզ։ Չէ, Արման ջան, հենց այսօր առավոտյան քեզ եմ հիշել։ Դե լավ դե, հիմա ստեղ են ասում անունը տվեցի, փետս միտս ընկավ, չէ։ Ոնց ես։ Լավ։ Դու, բայց դու ինձ դեռ հələ մի կես սուրճ ես պարկ, հիշում ես, չէ։ Երբ ես ուզում պարտկատեր։ Դե հիմաից լավը չկա հաստատ։ Ես էլ դուրս էի գալիս, որ գնայի գրադարան։ Կուզես ճանապարհին հանդիպենք։ Մեր այգում էլ հենց կհանդիպենք։ Okay, see you. Okay. Շատ լավ։ Լավ։ Լավ, մի բան եմ էլի ուղղակի ուզում հասկանալ, մենակ միանգամից չծիծաղեք, ձեր չառնեք։ Վայ ման։ Մի հատ լսեք։ Ուրեմն այս ընկերուհուս հարսը, հա, երեխա ունեցավ հիվանդանոցում։ Ապահովագրությունից իրենք ահագին փող քաշեցին ու տուն առան։ Այդ ոնց եղավ։ Արել են, չէ։ Մամ ջան, խնդրում եմ, այտենց բաներ դու էլ մի լսի։ Մերիկայինի, ամեն մեկը տարբեր խորհուրդներ։ Մերիկայինի, չէ, մեր ճիշտ կսե։ Պես փող քաշելու ձև կա, էլի։ Դե հա։ Մերին է չի դե։ Ես բացատրեմ։ Հադու գործիք կա, ծախնի։ Կերտաս այդ գործիքը կառնես։ Հետո լավ։ Գիշեր ժամը 12-ին ձգի կարտի պես այդ գործիքը կգցես ու մանդրից մինչև առավոտվա 6-ը այդ փողերը կքաշես։ 6-ին կվերջանա։ Իշքան քաշիր քու գդե։ Լավ։ Աղջիկ այդպես բան չկա։ Բայց լուրջ ուղղակի ուզում եմ հասկանալ, հա։ Մարդիկ կան, որոնք ընդամենը մի քանի տարի առաջ են եկել, բայց արդեն ամեն ինչի տեր են, ոնց որ ասում են ձիու վրա նստած գնում են։ Մամ քիչ լսի այդ մարդկանց։ Հա, բայց գիտես որ այդ ցին ցի չէ, պրոստը ցիու նման ներկած էշի։ Այ աղջիկ ջան, ինչ ենեն։ Մեկ քանի տարի հետո այդ ամեն ինչը ջերի երես կելնի, նոր բացատրի, համբյուտեր կա, բան կա։ Հետո գիտես ինչ բաներ կբացվի գլխների։ Դեմալո։ Հա, այդ ընկերուհիդ։ Լավ, ոնց որ թե պատկերացնում եմ։ Երևի ընթիրը եղբայրներիդ եւ բարիկիդ հետ է կապված, հա։ Դե, հա, Հայաստան գնալու հարց կա։ Բայց մի րոպե դու որտեղ ես գիտես։ Իմ խոսքը քո ընտանիքի մասին չի։ Խոսքս այն մարդկանց մասին է, որ անտեղի տեղը քիթները մտցնում են ուրիշի ընտանիքի գործերի մեջ։ Բայց չեմ հասկանում ում մի նկատի ունես։ Ոնց ում մի նկատի ունես։ Հենց քո հարևան Ալիսին։ Վայ, այ, դու այդ Ալիսին հələ չես մոռացել։ Սկսվում են նույն թեմաները։ Նենց եմ հոգնել, նույն բանը ամեն օր խոսում ենք։ Լավ, որ մենք չիմանանք ինչ է, ինչ չի, ախով ասա որ իմանանք է։ Okay, ասում եմ, բայց վերջին անգամ։ Միջև կնոջդ սանձերը չքաշես, որ իմ ընտանիքի գործերին խառնվի։ Երբեք Թինային չես տենալ, ու վերջես թեման խնդրում փակում ենք։ Շատ է, այդ արդյունքը չենք խոսա։ Դու իմանում ես, եթե քեզի Աստված ոչ աս մեբանելի, ես եւ Թինան ելելու ենք պարկեվի գերին եւ վերջն են հոմլես ենք մնալու։ Ուրեք տանում ինձ ճամփաներ Ուրեք տանում այսքան հեռու Ճանապարհ